19 թվականին կազմակերպվում է Շուշիի մոտ գտնվող Ղայբալիշանի կոտորածը, հայկական մի ամբողջ գյուղ ոչնչացվում է, ընդ որում բրիտանացիների հայացքի ներքո, որպեսզի դա ազդի քաղաքական որոշում ընդունելի վրա, այսինքն բլոկադան եւ ջարդերը որպես քաղաքական գործիք դեռևս կիրառվում էին 19 թվականին։ Բայց 19-20 թվականներին Ադրբեջանի արգումենտացիան Ղարաբաղի վերաբերյալ նախնիների տարածքին չէր վերաբերվում։ Այսինքն իրենք չէին հավակնում այդ տարածքին որպես պատմական հող կամ ադրբեջանական հող, դա իրենց պետք էր տնտեսական շարժառիթներից, որովհետև կար արոտավայրերի խնդիր։ Այսինքն Արցախի լեռները, Քուր Արաքսյան Միջագետքում բնակվող կիսաքոչվոր կամ քոչվոր թաթարական բնակչության համար կենսական տարածքներ էին։ Առանց այդ տարածքների իրենց ամբողջ սոցիալ-տնտեսական համակարգը եւ գոյատևումը կփլուզվեր։